Vahan Babakyan'ı, մեկը սիրելի լրագրողներ եւ երևանցիներ գիտեք, որ այս 7 հոգի մանդատը ունեցել ենք Վարդան Ղուկասյանի շնորհիվ. Ես չեմ կարծում, որ մենք այնքան ճանաչված էինք եւ ունենք այնպիսի ճանաչում, որ կարողանայինք գրավենք երևանցիների 22,000-ից ավելի վստահությունը. Այդ քվեները մենք ստացել ենք Վարդան Ղուկասյանի շնորհիվ և ունենք 7 մանդատ քաղաքապետարանում. Բայց մեր շարքերում գտնվեցին, գնանք մի քիչ հետ, ինչպես էր ստեղծվել մեր կուսակցությունը, Վարդան Ղուկասյան և Արտակ Գալստյան. Դե Արտակ Գալստյանը տեսնելով, նախկին ունեցել էր 2021 թվականին ուսակցություն մի տիկնոջ հետ, որին չեմ ճանաչում, ուղղակի անունը հարգանքները զանալիդ, ես չեմ ճանաչում, հզոր հայրենիք ստեղծել էր ուսակցությունը 2021 թվականին. Եվ գնացին տիմ ընտրությունների և ունեցան հայտարարք պարտություն. Դրանից հետո Վարդան Ղուկասյանի հետ կապ հաստատելուց հետո տեսնելով, որ Վարդան Ղուկասյանը հինգ օվկիանոսում վայելում է ժողովրդի հարգանքը, փորձեցին իրար հետ համագործակցել և ստեղծվեց հանրային ձայն ուսակցությունը և բոլորովս առաջադրվել են հանրային ձայն ուսակցությունով և Վարդան Ղուկասյանի շնորհիվ. Այդեղ ես չեմ տեսնում Արտակ Գալստյանի գործոնը. Դե ինչպես դուք տեսաք ընտրություններ, ինչ հայտարարություններ, եկավ այն ժամանակահատվածը, դեռ նոր ենք մտել քաղաքապետարան, սկսվեց քվեարկությունները և մեզ եղավ առաջարկներ, սիրելի լրագրողներ, Վահան Ավագյանի կողմից. Մեզ պարտադրում էին, որ պետք է ինչ ասել, ինչ քվեարկել, ում համար դեմ քվեարկել, ում համար կողմ քվեարկել. Իսկ մենք ես և գործընկեր Անուշ Քնոսյանը մերժում ենք այդ առաջարկները. Նրա խուրիսների հետևում պայմանավորվում է քաղաքական առևտուրների այնտեղ գնում և մնացած ուսակցության ֆրակցիաների ղեկավարների հետ. Գալիս էին մեր սենյակ, որոշումներ էին կայացնում առանց մեզ և մեզ վերջում պարտադրում էին, պետք է անենք այն, ինչ ուզում է Տիգրան Ավինյանը. Իսկ ես ասում եմ, բայց մենք Տիգրան Ավինյանի ուսակցությունը չէ, մենք ուսակցություն ունենք, մենք ունենք Վարդան Ղուկասյան. Այնտեղից կառավարում էր քրեակատարողական գաղութից շատ բուրըն ակտիվ Արտակ Գալստյանը, այնտեղից տալիս էր հրանքներ, որ ինչպես վահանեն. Իսկ Վարդան Ղուկասյան ովկիանոսներ այգով տեղյակ չէին պահում, տեղյակ չէին պահում, ինչ է կատարվում մարսում, մենք ինքներս լուր, դեռ դիտորդի դերում էինք, մինչև չեղավ այն, ինչ որ եղավ. Տրանսպորտի թակացման օրը, այսօրվա պես հիշում եմ, մենք ունեցանք մեր սենյակում մեծ ոչ. Վարդան Ղուկասյանը հրանք էր տվել, որ չապահովենք քվորումը. Քանի որ ինքը ֆրակցիայի նախագահն էր, Վահան Ավագյանը, կապը Վարդան Ղուկասյանի Վահան Ավագյանի հետ էր, որպեսզի մեզ տեղեկապարի մնացած ավականների. Վահան Ավագյանը մեզ ոչինչ չի ասել այդ պահին, խաբել արվել մեզ և Վարդան Ղուկասյանին, և մեզ ասեց բարձանում ենք վերև քվեարկության։ Դրանից հետո Վարդան Ղուկասյանը զանգարեց մեզ բոլորիս, ասեց, ես ձեզ չէի ասել, որ չբարձանանք վերև, այդտեղից գտած մեր կոնֆլիկտները։ Մենք սկսեցինք դուր չգալ քաղաքապետին, իր ամուր ճարտակազմին, մենք չենք գիտակցում, որ դա արդեն կազմակերպված Արտակ Գալստյանի, ի սկզբանե Արտակ Գալստյան, Տիգրան Ավինյան և Վահան Ավագյան, թե Տիարյակը, ի սկզբանե հուզեցել էր, որպեսի կանդել, կազմակ կանդել
Վարդան Ղուկասյանին ներդրված և ստեղծած կուսակցությունը, ոնց որ նախկինում, քանդեց Անահիտի ազգանունը, իհարկե չեմ հիշում, Հզոր Հայրենի կուսակցությունը, և չեմ կասկածում, որ այդեղ եղել է գումարային խնդիրներ։ Ուրեմն Արտակ Գալստյանին ես ճանաչում եմ շատ քիչ։ Այդ մարդը տարավում է Փողամանիայում։ Եթե դու նրա հետ խոսում ես, բարև սկսվում է գումար, երևով վերջանում էր գումարով, երկու երեք անգամ եմ շփվել նրա հետ, միայն եղել է Փողի խոսակցությունը։ Խնդրում եմ, կարող ես վերել ներդրողներ, խնդրում եմ, անի օգնես գումարներ, խնդրում եմ, եղել է դեպք, որ ես շատ մեծ գումարով օգնել եմ, անկախ կուսակից, դեռ կուսակցությունը չէր ստեղծվել, հենց ընդգությունների չէի գնացել։ Ես այո, օգնել եմ իրեն գումարով։ Օգնելուց հետո ես դառա, ես ընկա Հաճիրյանների մեջ, ամեն անգամ կզանգարել և կասել, գումար։ Նախկինում, եվ որ նայում ենք նրա հետ դատվածությունները, ամբողջը շորթումներ, ամբողջը կեղծիքներ, վաշխալություն, ես չեմ ուզում առադառնալ դրան, բայց նախկին հոդվածները, նրա փաստում են, դու կարող ես դատարկություն տալ։ Եվ ինձ սկսեցին չսիրել, ինձ և Գինուսյան Անուշին, որովհետև ես չեմ ենթարկվում ԿՊԵ-ականների, ես ընդդիմադիր եմ, ես չի եկել կատարել նրանց ցանկությունները, ես դառնայի նրանց խամաճիկը, ինչպես դառան նրան։ Եվ նկատեցինք, որ ես ինքս նկատեցի, որ Վահան Ավագյանը շատ սերտ կապերի մեջ հա Տիգրան Ավինյանի հետ, ես եմ ես նրանով։ Եվ ինձ առաջարկեց գործարքներ, կարող են գործարքներ անել Տիգրան Ավինյանի հետ, շեթունդվություններ, և այլն և այլն։ Իհարկե, դրանք մաշվեցին, սիրելի լրագրողներ, և ես դառնալ իրենց հավերժ թշնամի։ Մենք ունենք շատ փաստեր, սա այսպես մենք չենք թողնելու, մենք գնալու ենք շատ ածանների, թե այստեղ, թե միջազգային ածանների։ Իսկ ինչ եղել են մեր բացակայությունները, առաջի բացակայությունը մենք տրանսպորտի մեզինքս, դեմ եմ եղել տրանսպորտի թակացմանը, որը բոյկոտել են, այլոչ են մասնակցել, երկրորդը մեր գործընկերների Հայկ Մարությանի և Թևանյանի, այսպես այսօրվա պես ոնց որ մեզ են զրկում մանդատից, Թևանյանի թիմակիցներին զրկում են մանդատից, ես ինքս բոյկոտել եմ, երկրորդ բացակայությունս եղել դա։ Անցավ մի ժամանակ, ինձ զրկեցին, հայտնեցին քաղաքապետրանից, որ դուք իրավունք չունեք մասնակցելու հաստաշնորհներին, ես քաղաքաշինության հաստաշնորհի մեջ եմ գցված Վահան Ավագյանի հետ։ Այս ամեն ինչ կատարվում է Վահան Ավագյանի ձեռքով և Տիգրան Ավինյանի։ Ինձ զրկեցին և տեղեկացվեցին քաղաքապետրանից, որ դու այլևս իրավունք չունես մասնակցելու հաստաշնորհներին, հաստաշնորհներին։ Եվ դա իրեն ձրկելով այսօր հաշվում են բացակայություն։ Բայց ինչի՞ս համրային ձրկվել։ Այդ հարցը տվեց Տիգին Գինոսյանը, խնդրում են դրեկտոր պարոն Ավինյանը պատասխանում են հարցերը։ Արդեն 3-4 ամիս է։ Տիրում է խայտ տարա վիճակ, մորեղի պես թալանում են Երևանի բոլոր պուակները, թալանում են Երևանի ինչպես բավական է, որ ստեղ մոտ ավելի մարցունի միկրոֆոնների մոտ բահի մեջտեղ
դուք ունեք իրավունք, լսեցիք, մասնակցել ինստիտուտ, դա խոսում է Երևանցում, իսկ ներքին կարգով այնտեղ լրիվ ուրիշ աշխարհ է։ Լսելով Գրիգոր Երիցյանի կարծիքը, այսինքն իրեն փոխանցել են, որ իրեն զրկում են մանդատից, քանի որ ինքը չի մասնակցել իրավական հանձնաժողովի նիստերին, այսինքն իրեն և դա, և այսինքն այդ մարդը նախապես հայտարարել է, որ բոյկոտում է XX պատճառներով, մենք ընդհանուր բոյկոտել ենք վերնշված պատճառներով, այսինքն այս դեպքում, երբ որ ես նշում եմ, որ կա իրավական բաց, ինձ պատասխանում են, որ սեպտեմբերին կկարգավորվի, և նաև մեր քաղաքապետը խորհուրդ է տալիս, որ կարող եք լինել հանձնաժողովների նիստերին, ուղղակի լսեք, բայց եթե մենք չունենք ձայնի իրավունք, չենք կարող դեմ քվիարկել, կողմ քվիարկել, այսինքն մեր կարծիքը արտահայտեն, իմաստը որն է այնտեղ մեր գտնվելու, ուղղակի մեր ներկայությունը ապահովենք, ես չեմ կարծում, որ դա ճիշտ է։ Հիմա այդ հիմքով են չէ՞ ձեզ այո։ Իրենք հղում են անում այն, որ մենք բացակայել ենք, բայց մենք բացակայել ենք նրա համար, քանի որ մեզ ժողովուրդն է տվել քվեն, մենք իրենց վստահությունը արդարացնելու համար այն կետերը, որոնք չի բխում հանրության շահից, մենք փորձել ենք դա բոյկոտել։ Եվ դա իրավական է։ Իսկ ձեր օրակարգում կա Ավինյան իրավստահություն հայտնելու հարցը, դա լինելու է տեսեք, ինպիչմենտի համար, հենց դրա համար այս ինպիչմենտը դրա համար է, որովհետև եթե մենք երկուսով դուրս ենք գալիս, իջնում է հետևից գալիս են Արտակ Գալստյանի, ով ապահովելու է մեծամասնություն և հետևաբար չի լինելու ինպիչմենտ։ Իսկ ձեզ միացել են այն խմբակցության անդամներ, Հայկ Մանուկյանի, Դևանյանի թիմի անդամները։ Մեր ղեկավար Վարդան Մուկայանը հայտարարություն տարածեց, որին հաջորդեց լռությունը, իսկ թե վաղը ինչ անակնկալներ կլինի, դեռ չգիտենք։ Ինպիչմենտին ասում եք ասում, միացել են թե չէ։ Չէ, զուտ մանդատները դնելու և բոյկոտելու։ Ինչ եք առաջարկում։ Ինչ։ Դուք առաջարկում եք մանդատները վայելու։ Այո։ Առաջացնել Պոլաբս քաղաքապետարանը, որ եվ հետերի չնդրվեն, մնացածը չվերցնեն մանդատները, այլ։ Հա, որ դրանից հետո չվերցնեն, բայց դուք ասնեք Արտակ Գալստյանի թիմակիցներն են։ Չէ, բոլորս ընդհանուր երեք ընդդիմադիր կուսակցությունները, այն մի կուսակցությունը գիտեք կոալիցիայը Տիգրան Ավինյանի հետ, մենք երեք կուսակցությունների խմբակիցների մասին ուզում ենք։ Բայց հաճախ որ դուք եք կոալիցիա ժամանակին ես ձեր տված քվեներով Ավինյանը դարձավ քաղաքապետ, և երբ որ այն ժամանակ մայր Հայաստանն էր առաջարկում մայր դնել մանդատները և բոյկոտել նիստերը։ Ուրեմն ստեղ ես ձեզ ասեմ, ինչ առաջարկեց Վարդան Ռուկասյանը այդ ժամանակ, հիշում եք, եթերով, քանի որ շփումը եթերով էր, ուղիղ կապի դուրս չէին գալիս, Վարդան Ռուկասյանը ընդամենը ուզեց մի հատ վերահսկողության բաժին, նա պատասխանեց ոչ, դա քննությունով է, իսկ այսօր Աննա Գրիգորյանը, որ նվեր ստացավ իր ծննդյան օրով այդ բանը, հանձնաժողովը, քննություն հանձնեց, որտեղ եք տեսնում, գնացեց իրերի լրագրողներ, տեսեք, որտեղ է դա քննություն տվել, այդպիսի բան չկար, իսկ եթե Հայկ Մարությանը շատ ուզեր նար դառնալ քաղաքապետ, նա կհամաձայնի, անմիջապես կհամաձայնվել, ինչ էին ուզում, տաղապետներ էին ուզում, ոնց որ Վազգեն Սարգսյանը, ինչ էին ուզում, կենտրոն Հարամ Սարգսյանը, ինչ էին ուզում մենք, շատ բան էին ուզում, ընդամենը մեկ վերահսկողության բաժին, իսկ եթե ինքը շատ ցանկանար, կհամաձայնվեր, իսկ դա դուք տեսաք ինչ տեղ ունեցավ, կապի դուրս չեկավ, Պաստորը, ընդամենը դա էր խնդիրը, եթե վաղը, մենք բերել ենք, մենք էլ կտանենք, ես ես խոստանում եմ, այո։ Եթե վաղը այնուհանդերձ ամբողջ ընդդիմադիր խմբակցությունները չքվիարկեն, դեմ քվիարկեն կամ բոյկոտեն, իրավիճակ կփոխվի, թե միայն մանդատներ դնելու ճանապարհով եք տեսնում ելքը։ Գիտեք, ինձ համար արդեն էական չի, թող որոշեմ ընդդիմությունը, մնացած կուսակցությունները, ես ձեզ հավատացնում եմ, որ մենք հաղթելու ենք դատարանում,
Այո, մենք դերեք պատրաստում ենք մզել դատարան, ոչ միայն, այո, արագացված և միջազգային հաճախորդ։ Բայց Մայր Հայաստան խմբակցությունից էլ դուրս եկած պատգամավորները դիմեցին դատարան, այ ավականու անդամները, ու դեռ մինչև հիմա ինչ որ շարունակվում է, չգիտենք էլ կվերադառնան թե չեն վերադառնա։ Բոլոր բոլորները դիմում են խաճառակությունը, դա ես չեմ պատկերում ասել։ Դուք տեսնում եք ինչ է կատարվում քաղաքում, դատարաններում, դատական համակարգը, ամբողջ բոլորը բացված։ Հարկերիներս, եկեք փաստենք մի բան, որ դավաճանությունը մերօրյա թրենդներից է, եթե դու դավաճան չես, անընդունելի ես և չկաս իրեն շարքի։ Մեր հանդեպ արշավը սկսվել է նրանից, որ մեզ չկարողացան գնել։ Երբ որ պարոն Գարջյանը, ԿՊ-ի ֆրակցիայի ղեկավարը, մոտեցավ Արաբկինի թաղապետարան, թաղապետի օգնականին ուղարկեց մեր տուն, որ ու ինձ հրավիրեց առանց հեռախոսի մոտենալ թաղապետարան, դա հենց այնպես չէր։ Իհարկե ես չգնացի, քամբիցի, ես ոչ մեկի ոչինչ չեմ ասում։ Ես չգնացի, ես պատասխանեցի, եթե ղեկավարությունը թույլ կտա, մեծ հաջողություն։ Եթե այն ժամանակ մենք բարձակային էինք, եթե դուք չունեիք ձայնի խնդիր, ինչու՞ն էր հարցը, ինչի էիք ուղարկել, ինչու՞ն էր խնդիրը։ Խոսեցիք ճնշումների մասին, սպառնալիքների մասին, եթե բնականին կարող եք մեկ երկու։ Ես հիմա նաև կմիացնեմ Վահան Ավագյանի ճնշումներից մեկը, որը որ եղել է ֆրակցիայի գրասենյակում, այն ժամանակ, երբ որ ես իմ ցանկացած քայլ խորհրդակցում էի նույնիսկ ոչ Տիգրան Ուրիխանյանի, ես ներկայացնում այլ անսկսակցությունը Տիգրան Ուրիխանյանին, բայց անգամ այդ դեպքում պարոն Ուրիխանյանն ասում էր, դե ձեր ղեկավարը Վարդան Ղուկասյանը, հետևաբար խորհրդակցությունը ստեղ իր հետ։ Եվ ես, քանի որ երկուսին էլ միաժամանակ եմ ճանաչել, թե Վահան Ավագյանին, թե Վարդան Ղուկասյանին, երբ որ իմ կապը եղավ Վարդան Ղուկասյանի հետ, արդեն ստացվեց Վահան Ավագյանի մոտ թերարժեքության զգացումը խորացրեց և իմ ամեն մի կապը Վարդան Ղուկասյանի մոտ, Ղուկասյանի հետ իր մոտ արդեն առաջացրեց ստրեսներ, թերարժեքության զգացում։ Եվ ձայնագրություններով, երբ որ մի օգտեց, այսինքն արդեն համբերությունս հատեց, ես գրեցի դիմում, առայն որ այսինքն հասցեագրեցի դիմումս Վահան Ավագյանին, որ մանդատս վայր եմ դնում, որովհետև արդեն անհնար էր։ Եվ անցավ մի քանի օր, սկսվեց իր կողմից այս տեսակ ձայնագրությունները։ Ամիստեր ենտացքով։ Ամիստեր ենտացքով։ Ամիստեր ենտացքով։